Ուզում եմ տեղեկացնեմ, որ իրական գործողություններ է կատարվել, մասնավորապես հյուսիս-արևելյան ուղությամբ մեր քաղաքացիական գործընկերների բերվելուց հետո տարահանման ժամանակ մենք ռեալ վիրահատություն ենք կատարել Զինծ արևելյան մեր տիրույթում գտնվող արդեն թիկունքային հոսպիտալում իմ որոշումով. Մեր գործընկերները ցույց տվեցին իրենց պատրաստականության աստիճանը, շատ գովելի էր, շատ կարևոր էր այդ ամեն ինչը տեսնել, որտեղ իրական պատերազմական ժամանակում մենք ժամանակ ուղակի չենք ունենալու այդ խնդիրները լուծելու։ Դրա համար այդ ամեն ինչը հաշվի առնելու համապատասխան աշխատանքները կատարվելու է, և վստահ եմ, որ Աստված միառաց է, եթե մեր երկիրը հայտնվի հատուկ ժամանակաշրջանում, մենք պատրաստ ենք լինելու ամբողջ ծավալով և բարձր մակարդակով խնդիրը կատարել։ Հաղորդագրության տրամադրումը մեկը մյուսին ոչ զինվորական համակարգում, ավելի շատ քաղաքացիական համակարգում է եղել, որտեղ մենք ունենք հատուկ միջոցներ, որով հաղորդակցում ենք իրար հետ, այնտեղ պետք է մտածել և ներդնել այդ հատուկ միջոցները, որ կապը հասանելի չլինի նաև հակառակորդին այդ զրուցները, այդքան։ Երբ որ զորամասը, ասենք, հոսպիտալը բերում է որոշակի աստիճանի, մենք պետք է հասկանանք, որ սպասում ենք սանիտարական կորուստներ, մենք պարտավոր ենք մեր մահճակալները ազատենք, պատրաստ լինել, պայմանականորեն տեղափոխել ենք, հասցրել ենք մինչև մյուս տարահանման, մինչև մյուս էվակուացիոն էտապ, և դրանց մեջ եղել է Զինծառայող, ում որ այդ օրը առավոտյան պլանավորել էին վիրահատել, ին որոշումով արդեն մեր գործընկերների տանիքի տակ այդ վիրահատությունը կատարվեց։ Հանրապետության տարածքում հիմնականում զինապարտների և տրանսպորտային միջոցների հավաքակետերում հասարակական կարգի պահպանություն և հասարակական անվտանգության ապահովում։ Համաձայն զինկոմիսարիատներից կոմից ներկայացված հայտերի, զինապարտների և տրանսպորտային միջոցների նախնական հավաքակետերից զորամասերի ուղեկցումը դա իրականացրել է պարզա ճանապարհային ոստիկանությունը։ Զինվորական կոմիսարիատներին աջակցությունը ցուցաբերվել է զինապարտներին զինվորական հաշվառման վերցնելու և զորավարժություններին ներգրավելու գործընթացում։ Զորահավաքային առաջադրանքները և քաղաքացիական պաշտպանության միջոցառումների իրականացման կազմակերպումը և Հայաստանի Հանրապետության պաշտպանությանը, Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերի մասնակցության ապահովումը։ Ստեղ նաև պետք է նշեմ, որ լրիվ պատրաստականության ժամանակ բոլոր պետական օբյեկտները վերցվում են ոստիկանության կողմից, վերցնում են ուժեղացված պահպանության ըստ կառավարության որոշման։ Հարտակարգ իրավիճակների կանխման և վերացման ուղղությամբ պետական միասնական միջոցառումների իրականացումը, իր իրավասությանը վերապահված այլ գործառույթների իրականացումը։ Ոստիկանությունը իր առջև դրված խնդիրները իրականացրել է պետական և տեղական ինքնակառավարման մարմինների, ուժային կառույցների և կազմակերպությունների հետ համագործակցության սկզբունքով։ Եվ օգտվելով առիթից, ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զինված ուժերի գլխավոր շտաբի ղեկավարությանը զորավարության նախապատրաստական փուլում և անսկասման ընթացքում ոստիկանության ցուցաբերած գործնական և մեթոդական օգնության համար։ Պետական սահմանների պահպանությունը իրականացվել է պայմանականորեն ուժեղացված տարբերակով, այդ թվում նաև ուժեղացվել է ծառայությունը ՀՀ պետական սահմանների անցման կետերում։ Ընդհանուր առմամբ զորավարությունների ընթացքը ցույց տվեց, որ սահմանապահ զորքերը բավական բարձր պատրաստականություն և գործողություններ են ցույց տալիս պետական սահմանում իրադրության փոփոխության պայմաններում, ինչպես նաև հնարավորություն ընձեռվեց ճշտել արկապլանները, ինչպես նաև կատարելագործել փոխգործակցությունը զինված ուժերի ստորաբաժանումների հետ և կատարելագործել ներդաշնակում ընդհանուր առմամբ։ Այսպիսով զորավարության ընթացքում պատահարներ և միջադեպեր չեն գրանցվել։